Եթե ես ասեմ գնացիք ու դուք չի գրում, ես քայլում եմ, դուք ստիպած ոչ խաչ չեմ։ Ուրեմն լսի, եթե ոչ մեկ ոչ խաչ չի։ Նորից եմ կրկնում, երիտասարդ։ Մի փորձեք, ձեր նույն դեսանից տարեք ու մարդիկ հաստատ կան եւ բավական շատ քիլաց։ Եկ կյանքի դիտական դիտական եւ 40 տարեկան դիմարը։ Ուրեմն տարիքը ոչ միական նշանակություն չունի։ Դուք տեսնում ես ձեր բարի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Հարգեք ձեր ցանկերներին հարգ։ Դա ձեր ցանկությունն է։ Իսկ հաջորդակով դուք կան քարտե։ Անձամ ես ձեզ կարգի կտամ։ Եղավ, եղավ։ 39-ը Երևան քաղաքում վարչությունը տարածքային բաժանումն ու ռեգիոնալ վարչությունը։ Դուք ուղղակի դեմագոգ եք։ Չէ, չէ, ես դեմագոգի եմ ցանկում չեմ զբաղվել, դուրը գտնի բարենշային ցանկի գրագետ մարտիկ կան։ Ես ոչ քան չեմ։ Ուրեմն լսեք ձեզ ինչ եմ ասում։ Հաջորդակը ձեզ դերմանք է, կարգն է։ Չէ, ես ձեզ ուշացնեմ։ Գնացեք եւ ասեք։ Ոնց որ մեր այսօրվա ոստիկանները նրանցել էս մեր գիրտ անձնավորությունը։ Եթե փարք աստու ոստիկանները։ Փարք աստու։ Այսօր փարք աստու։ Լավն եկա այսօր ոստիկանի հաշվն է կոնկրետ այսօր որ խախտում կատարածները պատասխանը չի ենթարկվում։ Ինչու դանո այսօր որ պատասխանը չէ։ Դու ինքան երեքը բերանը չեն տալի ինչ կան տալիս են պետության ու ոստիկանների առած բաները ինչ կա։ Դուք որպես քաղաքացի ցարտավոր եք։ Դուք փորձում եք հերթով բոլորիս ինչ որ լսեք ձեզի գործածել։ Հացի բոլորս ու պայքար դենը գորի բաներ բայց պետական հերթով հարցի միջարու։ Դուք պարտավոր եք։ Եթե գումար եք հաստատում, դուք հարկ չարեք։ Դեք խոսացին դրան։ Չեն խոսամ, չեն խոսամ։ Բայց դրանքա չա։ Խելամի, խելամի։ Ուրեմն խելամի պդին։ Ուրեմն եթե ուզում եք մի բանի հասնել, եթե ուզում եք մի բանի հասնել,
Հասեք օրինական ճանապարհ։ Հասնում են սանդրական ճանապարհ։ Բայց ոչ թե 5000 աշխատավարձ, բայց 5000 ակտ։ Հա, ցեզ իրավունքներ ապա։ Դա այդ կապ չունի։ Դա ցեզ կորեկտ է, բացի դա այդ այո, մաս հասարակ կորեկտ է, օրենք դա պաշտպան չարի զավորությունը, որը կիրթ եւ նորմալ հաճախածի չի։ Դերմագոգի մեկնա։ Մենք ես ոչ ունենք, ասեք։ Ես բացատրում եմ, ինքը չի ուզում ընդունի։ Ես բավ ճոշ ունենք, էլի։ Գո, եթե դու կանել ճանապարհին, դեք չեք գնում, ես ձեզ առաջա կներեք, էլի, ձեզ ձեռնամ օրինակ բերում։ Դուք ստիպած, ստիպած գնում եք այդ դանդաղման դարում, է։ Եթե չեք ընդունի, դուք համտրտումը փախցում եք։ Լսենք մարդու ինչ են առաջացնում որպես իրանց ֆիլմը երբ առաջ։ Զուտ դրանով պայմանավորված ես առաջարկելության մեծ մասի հետ։ Հասկանում եմ ձեզ, բայց տեսեք, որ ես ուղիղ դուք մասնակցեն, ես նորից եմ քրկնում, ես կուճնեմ հետո իրանց հետ միասին։ Ինչ եմ ես առաջարկել եմ փաստ, որպեսզի հնարավորություն ընձեռվի իրար լսելու։ Դուք ականատես էիք, որ մենք ուղիղ մի ժամ փորձում էինք առարկայապես խոսել եւ օգտակար լինել մեր հարցանը, այդ նաեւ մասնակիտական այս խմբի։ Հասկանում եք, հակառակ դեպքում չի ստացվում։ Իմ առաջարկը ինձ թվում է ողջամիտ։ Խնդրում եմ ընդունեք, մենք մի 10-20 րոպե կզրուցենք։ Որտեղ։ Ընթանալու ենք։ Ուզում ենք նա մենք կան դեր չկա, էլի ոնց ասեմ։ Ոքեր այն աշխատասենյակը զուտ դրանով պայմանավորված, ինչ եմ ես չեմ զլացել։